Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն իր լիակատար աջակցությունն է հայտնում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին հունիսի 7-ի ընտրություններում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որը հրաշալի բարեկամ եւ առաջնորդ է, իր երկիրը հզոր, հարուստ եւ շատ անվտանգ է դարձնում։ Նիկոլն ամբողջությամբ կիսում է Հայաստանի եւ ողջ Հարավային Կովկասի համար խաղաղության եւ բարգավաճման իմ տեսլականը։ Սոցցանցի իր էջում գրել է Թրամփը։ Անդրադառնալով մայիսի 26-ին Երևանում ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի եւ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի նախաստորագրած փաստաթղթերին Թրամփն ընդգծել է. Շուտով Միացյալ Նահանգները եւ Հայաստանը միասին կազդարարեն հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման Թրամփի ուղու շինարարական աշխատանքների մեկնարկը, որը կվերափոխի Հարավային Կովկասը, ինչպես նաեւ կօգնի ամերիկյան մեր հրաշալի էներգետիկ ընկերություններին հասանելիություն ստանալ Կենտրոնական Ասիայից մինչեւ Միացյալ Նահանգներ։ Նշելով այս պատճառները, նախագահ Թրամփը հայտարարել է. 2026 թվականի հունիսի 7-ի վերընտրության համար Նիկոլն ունի իմ լիակատար եւ բացարձակ աջակցությունը։ Նաեւ ավելացրել, որ Նիկոլի աջակցությամբ Միացյալ Նահանգները, Հայաստանը, Հարավային Կովկասը եւ Կենտրոնական Ասիան երբևէ չարձանագրված բարձրունքների կհասցնեն։